Հուլիսի 28-ի լույս 29-ի գիշերը եւ այսօր առավոտյան հայ-ադրբեջանական պետական սահմանին պահպանվել է հարաբերական անդոր։ Ադրբեջանական կողմը հրաձգային զինատեսակներից խախտել է կրակի դադարեցման ռեժիմը 22 անգամ, հայկական դիրքերի ուղությամբ արձակելով 497 կրակոց։ Քոլագիր Մովսես ներքին կարմիր աղբյուր Կոթի բնակավայրերի մերձակայքում տեղակայված մարտական դիրքերի առանձին հատվածներում կրակի դադարեցման ռեժիմը խախտվել է 5 անգամ։ Երասխչիվա Զանգակատուն Ելփին բնակավայրերի մերձակայքում տեղակայված մարտական դիրքերի առանձին հատվածներում կրակի դադարեցման ռեժիմը խախտվել է 5 անգամ։ Բարձրունի Անգեղակոտ բնակավայրերի մերձակայքում տեղակայված մարտական դիրքերի առանձին հատվածներում կրակի դադարեցման ռեժիմը խախտվել է 12 անգամ։ Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները ամբողջությամբ վերահսկում են օպերատիվ իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանագոտու ամբողջ երկայնքով։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 308 նոր դեպք, ապաքինվել է եւս 467 մարդ, արձանագրվել է մահվան 4 դեպք։ Պացիենտները եղել են 64-ից 84 տարեկան կանայք եւ տղամարդիկ։ Բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 225 է։ Տեղի է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի, փոխվարչապետ Պարետ Տիգրան Ավինյանի եւ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի ճեպազրույցը։ Գործադիրի ղեկավարն ու կառավարության անդամներն անդրադարձել են երկրում տիրող համավարակային իրավիճակին։ Այսօրվա դրությամբ Հայաստանում 723 մահ է գրանցվել կորոնավիրուսից եւ ես ուզում եմ մեր ցավակցությունը հայտնել բոլոր մահացածների ընտանիքներին, հարազատներին, բայց որ կորոնավիրուսի հաղթահարման փուլ է սկսվել Հայաստանի Հանրապետությունում, դա ակնհայտ է, և ակնհայտ է նաև, որ այդ բարելավումը ուղղակիորեն կապված է կառավարության ձեռնարկած հակահամաճարակային միջոցառումների հետ, և այդ հակահամաճարակային միջոցառումների անկյունաքարը մեր համոզմամբ դիմակների պարտադիր կրումն է փակ և բաց տարածքներում, և ըստ էության այսօրվա մեր բրիֆինգի նպատակը ոչ միայն կամ ոչ այնքան համաճարակային իրավիճակի բարելավման մասին հայտնելն է, այլև ահազանգելը, որ եթե այս թվերի նվազման և համաճարակային իրավիճակի բարելավման ֆոնին մենք թուլացնենք մեր զգոնությունը, ըստ էության կարող ենք շատ արագ վերադառնալ ամենաճգնաժամային իրավիճակին և թվերի շատ լրջագույն ավելացում ունենալ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք նման ահազանգով և նախազգուշական ահազանգերով հանդես էինք գալիս նաև այս հունիս-հուլիսին արձանագրված պիկի ժամանակ, և հույս ունենք, որ այս անգամ մեր ահազանգին հանրության վերաբերմունքը կլինի մի փոքր այլ, այսինքն ի հեճուկս կամ անկախ բոլոր հանգամանքներից, անկախ լավատեսական լուրերից հակահամաճարակային կանոնները կպահպանվեն։ Համեմատելով նախորդ 2-3 շաբաթների թվերի հետ, ակնհայտ է, որ բացարձակ թվով և տոկոսով մենք ունենք բարելավում, ինչը իրապես լավ հնարավորություն է իրավիճակը այնքան լավացնելու, որ սա կարծես թե այլևս ճգնաժամային իրավիճակ չհամարվի։ Ես ուզում եմ մի արձանագրում անենք, որ շատ է ժամանակին խոսվում պիկի մասին։ Մեր տվյալներով մենք ամենաշատ ակտիվ պացիենտ ունեցել ենք հուլիսի 6-ին, այսինքն եթե դա համարենք պիկ համաճարակաբանորեն, ապա մեր պիկը եղել է հենց այդ օրը, և այդ օրվանից անց մենք ամեն օր ավելի քիչ թվով պացիենտներ ենք ունեցել, և վերջի օրերը արձանագրում են նույն տենդենսը։ Եվ շարունակելով մեր համաճարակաբանական բոլոր պարզ կանոնները, դիմակների կրումը, սոցիալական հեռավորությունը և ձեռքերի ախտահանումը, մենք ռեալ շանս ունենք տեմպը պահելու և ինչու ոչ արագացնելու
հասնելով այնպիսի իրավիճակի, ինչպես նշեցի, որ այլևս ճգնաժամ չհամարենք այս իրավիճակը, եւ անդրադառնալով որոշակի առողջապահական համակարգի ծանրաբեռնվածության ցուցանիշներին, ուզում եմ տեղեկացնել, որ արդեն նշել եմ բազմիցս, որ մենք վաղուց հոսպիտալիզացիայի խնդիր չունենք, եւ հակառակը մենք հիմա ունենք բազմաթիվ ազատ հիվանդանոցային մահճակալներ, թե սովորական թթվածնային հագեցվածությամբ եւ թե վերակենդանացման մահճակալներ, որոնք փաստացի զբաղված չեն եւ անհրաժեշտություն ունենք որոշումներ կայացնելու, թե ինչ ենք անելու նրանց հետ։ Դրանով պայմանավորված մենք աստիճանական գնալու ենք հետ ծավալման այդ մահճակալային ֆոնդի, իհարկե միշտ պատրաստ լինելով 1-2 օրվա մեջ դրանց նորից նույն ծավալով աշխատեցնելու, հաշվի առնելով, որ իրավիճակը կարող է նորից փոխվել, միանալով վարչապետի եւ առողջապահության նախարարի կոչերին, որ զգոնությունը եւ կարգապահությունը պետք է շարունակական կարևորվեն։ Հայտնի է, որ օգոստոսի 12-ին երկրում ավարտվում է արտակարգ դրության իրավական ռեժիմը, ներկայացությամբ ռեժիմի երկարաձգման կամ արտակարգ իրավիճակով համավարակի կառավարմանն անցնելու տարբերակները քննարկվում են եւ մեծապես կախված են նրանից, թե ինչպիսին կլինի համաճարակաբանական պատկերն առաջիկայում։ Դեռևս մեծ անորոշություն է նաեւ երկրորդ պոտենցիալ ալիքի հետ կապված խնդիրը։ Այս առնչությամբ պետք է նշեմ, որ Պարետատունը հիմնվելով անցած ամիսների կուտակված փորձի եւ քաղված դասերի վրա մշակում է առաջիկայի համար համավարակի կառավարման պլան, որը ուղղնիշային կլինի կառավարության գործողությունների համար։ Սոլակցի ռազմիկը 20 տարի առաջ 1 տրակտորով 1 հեկտարի վրա ցորենի արտադրություն սկսեց։ Ավտոպարկն ու ցանքատարածքներն ընթացքում ավելացան, վերջին 1-2 տարում սակայն գործը տեմպից ընկել է։ Ամեն ինչը ունենք, ամեն հնարավորությունները ունենք, բացի սերմից։ Նախորդ տարվա բերքից այս տարվա ցանքսի համար ամբարած սերմացունը ռազմիկի սրտով չէ, արդեն 5 տարվա է ուժն ու որակը կորցրել է հերիք չէ, հետ էլ տարեկանին է խառնվել։ Անունով ցորենի արտա 50% տեղեր կա 80% տարեկանա։ Ցորենի դաշտերը փրկելու միակ ելքը ցորենի նոր սերմացու գնելն է ու բարձրորակ, որպեսզի բերքատվությունն էլ վերականգնվի։ Ցորենը ցանելու մի քանի տարի, որ ցանում են, գենը փոխում է ինքը։ Ասենք այն վաղ քաղել ենք 4 տոննա, 5 տոննա մի հեկտարից, բայց հիմա քաղում ենք 2 տոննա, 2 տոննակես։ Ռազմիկի խնդիրը համատարած է, իրավիճակը շտկելու համար կառավարությունն արդեն ծրագիր ունի։ 7 մարզում 2-ից 20 հեկտար մակերեսով ցորենի ցանքատարածություններ մշակող գյուղատնտեսները կարող են օգտվել աշտանացան ցորենի արտադրության խթանման պետական աջակցությունից։ Ձեռք բերել էլիտա կամ առաջին վերարտադրության հավաստագրված սերմեր արժեքի մասնակի փոխհատուցմամբ։ Շուկական գինը կազմում է 200-ից 220 դրամ եւ կառավարությունը ստանձնել է պարտավորություն սուբսիդավորելու վաճառվող գինը, որը կկազմի շուրջ 70 դրամ 1 կիլոգրամի համար։ Ծրագրին մասնակից սերմ վաճառողների մատակարարների ցանկը հասանելի է Էկոնոմիկայի նախարարության կայքում, մինչև հուլիսի 20-ը նրանց ժամանակ էր տրված հայտ ներկայացնել ծրագրում ընդգրկվելու համար։ Ֆերմերը ազատ է ինքը որոշում կայացնել։ Իրենք ուղիղ կապ են հաստատում մատակարարների հետ, պայմանավորվում գնի, մատակարման ժամկետի, սերմացուի տեսակի, սորտի վերաբերյալ։ Արթուր Կտրակյանը տարբեր երկրներից սերմեր է ներմուծում, հիմնականում բանջարեղենի։ Հիմա բանակցում է Կրաստոդարի գործընկերների հետ էլիտա տեսակի ցորենի սերմ ներկրելու մտադրությամբ։ Ծրագրի մասին երբ իմացավ, դիմեց, երկուս տեղ շահեկան գործարք է սերմ վաճառողի եւ գնողի համար պետական միջնորդությամբ։ Եթե նույնիսկ ամենաանվորակ սերմն էլ առնեն, 130 դրամով են առնելու։ Այդ դեպքում ավելի լավ է իրանք առնեն էլիտար սերմը, էլի նույն գնով են իրանք առնելու։ Նախնական հաշվարկներով այս ծրագրով սերմացուի պահանջարկը շուրջ 5000 տոննա կլինի, մոտ 2000 տոննան տեղական սերմարտադրողները կբավարարեն, մնացածը կներկրվի։ Հին սերմացուից հրաժարվելով որակյալը ցանելով 1 հեկտարից եկամուտը մոտ 50%-ով կավելանա։ Ռազմավարական նշանակության այս գյուղմթերքի ինքնաբավության մակարդակն էլ կաճի։ Այսօր այն տատանվում է 30%-ի միջակայքում։
Փանիկի համայնքապետարանի աշխատակազմը համայնքի արվեստի դպրոցում է գործունեությունն իրականացնում։ Վերջերս են այստեղ տեղափոխվել։ Պատճառը համայնքապետարանի շենքի անմխիթար ու վթարային վիճակն էր։ Փանիկի 70-ականների կառույցն այսօր արդեն վերանորոգման կարիք ուներ։ Կաթոցներ կտուրից, մաշված ու շարքից դուրս եկած ջրահեռացման համակարգ, խնդիրներ, որոնք տարիների ընթացքում հասել էին շենքի հիմքերին ու խարխլել դրանք։ Մոտ 45 տարի չէր վերանորոգվել, արդեն ամրացման հարց կար, ջրահեռացման հարցեր կար, կտուրի հարց կար, եւ արդեն շենքը վտարային էր դարձել, դրա համար եւ ավագանին, եւ համայքը, եւ լսումներից հետո եկանք այն եզրակացության, որ պետք է վերանորոգման աշխատանքները կատարվել։ Այդ որ գյուղացին չուզեր, ուր գյուղում գեղեցիկ եղնի, վերանորոգված եղնի, սիրուն եղնի, այսևի մաքուր եղնի։ Համայնքի ղեկավարն ու ավագանին համայնքի բնակիչների հետ մեկտեղ որոշեցին որպես համայնքի առաջնային խնդիր կառավարության ուշադրությանը ներկայացնել համայնքապետարանի շենքի նորոգման ծրագիրը։ Սուբվենցիոն ծրագրի շրջանակում այն հաստատվեց, արդեն 10 օր է ինչ մեկնարկել են շինաշխատանքները։ Ներկա պահին ավարտվել են նախապատրաստական աշխատանքները, այսինքն քանդվել են 5 հատակները, պատուանները, ինչպես նկատում եք, պատուաններն արդեն փոխված են։ Ընդհանուր 34 միլիոն 500 հազար դրամ արժողությամբ ծրագրի մրցույթը շինարարը շահեց 27 միլիոն 525 հազար դրամ գումարով։ Ամրացման աշխատանքներ, ջրահեռացման համակարգի նորացում, կտուրի ծածկի 5-ը նորով փոխարինում, ջեռոցման համակարգի անցկացում։ Ջրահեռացումը իրանից ներկայացնում է ներկապային ինքնահոս, այսինքն շենքի ամբողջ հատվածով ինքնահոս ջուրը հոսում է դեպի հիմքերը։ Իսկ այժմ ջրառուսման սիստեմ իր ենթադրումը հավաքվում է դեպի ծագարներ և առանձին հատվածներով 4 մասից հեռացվում է շենքից դեպի հեռու։ Տանիքը նույնպես մտած է ծրագրի մեջ, փոխվելու է երեսապատման լիստերը, թիթեղները։ Ներկա պահին իրականացվում են հատակի բետոնացման աշխատանքները։ Շինարարը խոստանում է աշխատանքները կատարել որակով ու դրանք ավարտին հասցնել ժամանակին։ Ըստ պայմանագրի շինաշխատանքների վերջնաժամկետը մինչև ընթացիկ տարվա ավարտն է։ Ժամկետի մեջ մենք անպայման կտեղավորվենք և մեզ վերապահված աշխատանքները հնարավորինս չափ որակով կկատարենք։ Շենքը նոր չի, ին շենքը վերանորոգում են։ Այդ աշխատանքները ես քննադում եմ, շատ դրական աշխատանքներ, այդ տղերն էլ հավ աշխատում են։ Ծրագրի ֆինանսավորման 40%-ը կհատկացնի պետությունը, մնացածը համայնքի ներդրումն է։ Սուբվենցիոն ծրագրերի արկայությունը կարևորում է համայնքի ղեկավարը։ Մենք շնորհակալ ենք, նորից եմ կրկնում, սուբվենցիոն ծրագրերը այն ծրագրերից մեկն է, որ համայնքը զարգանալու և առաջ գնալու տեղ է տալիս, որ եթե համայնքը ունի հնարավորություն, կարող է խնայողություններ անել, ինչու՞ չէ պետք է նաև սոցիալական ծրագրեր անի։ Եվ հավասիկ արդեն սա է 3-րդ-4-րդ ծրագիրն է, որ Փանիկ համայնքը մասնակցում է սուբվենցիոն ծրագրերին։ Աչքաթող չեն արվում նաև գյուղում առկա այլ խնդիրները։ Ավելի քան 55 տարի վերանորոգման չեն թարգված մեծ հայրենականի մասնակիցների հիշատակին կանգնեցված հուշահամալիրն այսօր արդեն նորովի է ներկայանում։ Հուշահամալիրը վերանորոգվել է բարերարների ներդրումներով ու փանիկցիների ջանքերով։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Հաղթանակի պողոտա Տերյան փողոցների խաչմերուկում արդեն երկրորդ օրը Վիոլյա ջուրընկերությունը վթարավերականգնողական աշխատանքներ է իրականացնում։ Վերջին օրերին տեղացած հորդառատ անձրևները խցանումներ են առաջացրել գոյուղատար համակարգերում ու դիտահորերում։ Պատկերը նույնն է Գյումրու գրեթե բոլոր թաղամասերում։ Ամբողջ ցանցը լսված է խճով և ավազով, ներկապային տեխնիկայի օգտագործմամբ հողային աշխատանքներ կատարելով, տեխնիկապես շատ բարդ պայմաններում աշխատելով, քանի որ անցնում էր նաև հոսանքի մալուխը տարածքով, շատ դժվարությամբ բացել ենք խցանումը և այսպես դժվար պայմաններում կաված այս անձրևաճարերի առաջացած խնդիրների հետ աշխատում ենք։ Վիոլյա ջուր ընկերությունը օրական տասնյակը հազանգեր է ստանում։ Աշխատակիցները փորձում են գնալ դրանցից յուրաքանչյուրի հետքով։ Ռեսուրսը տեխնիկապես զինված է բավական ընկերությունը և մենք մեր առօրյա խցանումները, այսպես ասած առօրյա գործահասցը մենք բավականին լավ, նորմալ ժամանակին կատարել, միայն այս
նման պայմաններում, որը բավականին ժամանակ այս հաջողականությամբ եւ այս քանակությամբ անձրևներ չէր տեղացել Շիրակի մարզում եւ նմանատիպ խնդիրներ չէին եղել։ Առատ անձրևներին զուգահեռ մեղքի բաժին բնակիչներն էլ ունեն։ Քաղաքի տարբեր հատվածներում հիմնականում անօրինական կերպով իրականացվող շինարարության հետևանքով դիտահորերը վնասվել կամ փակվել են, ինչն առավել է դժվարացնում ընկերության աշխատանքը։ Դիտավորը շուտ կբռնվին, մենք չենք կրնա սպասարկել, որովհետև խնդրեմ տեր նաեւ կաբորին շինություններ կան վերեն, կրնամ հմիտանում տեսնեմ, սաղ նկարահանե որ գիտենան։ Դե հետո էլ անձրևա սելավատար չկա ստեղ, սելավի ժամանակ սաղ դիտավորը տեսնիկ ինչ կադարվի, բանան կուտան սաղավազը մեջը խերջը բան կերտա շուտ հաջախագի կեղնի էլի։ Անձրևաջրերի հեռացման համակարգեր Գյումրիում գործում են միայն նորակառույց փողոցներում։ Դա է պատճառը, որ մյուս հատվածներում անձրևաջրերն անարգել լցվում են դիտահորերի մեջ։ Մեր բնակիչները սեփական սեկտորում թե բազմաբնակային շենքերի տարածներում փորձում են անձրևաջրերը հեռացնել կենցաղային կողմի ուղու համակարգով, դիտարորը բացում եւ անձրևաջրերը կապում են այսպես ասած գոյուղցած, որն էլ իր հերթին ոչ միայն անձրևաջրերը, այլ նաեւ այդ միջավայրի ավազը, հողը, խիճը լցնում է համակարգ եւ առաջացնում է խնդիրներ։ Եթե ասենք սելավատար եղնի դիտահորերը, ասենք իրանք չբանան լցեն այդ ավազակույտերի մեջը, մեզ խնդիրը չի առնի էլի, հիմնականում սելավատարերն է, ու մեկ հիշմը բնակիչները օգտագործում են։ Ինձ ասենք մարդ կա, ասենք բան չի թափե, զիբիլը չի թափե, ուղիղ կլցե գոյուղի մեջը։ Աշխատուժի եւ տեխնիկայի խնդիր չկա, Վիոլիա ջուր ընկերությունը միայն ժամանակի խնդիր ունի, ինչն էլ եղանակային պայմանների հետ է կապված, ընկերության աշխատակազմը փորձում է անպատասխան չթողնել ոչ մի ահազանգ։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Վաշինգտոնի Սուրբ Աստվածածին Հայ Առաքելական Եկեղեցում Կիրակնորյա Պատարագից հետո հատուկ հոգեհանգստի արարողությամբ աղոթք մատուցվեց հայ-ադրբեջանական սահմանին զոհված հայ զինվորների հոգիների համար։ Եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Հովսեփ Քահանակարապետյանի խոսքով կորոնավիրուսային սահմանափակումներից հետո արդեն 4-րդ շաբաթն է, որ եկեղեցին բաց է մարդկանց համար։ Մեր աղոթքը մատուցեցինք նաև պատարագի ժամանակ մեր զոհված ազատամարտիկների հոգիների համար աղոթելով, մեր սահմանների անսասանության խաղաղության համար աղոթելով պատարագից անմիջապես հետո։ Եկեղեցու ծխական խորհրդի անդամ Արա Ավետիսյանի խոսքով իրենց աղոթքներն ուղում են Հայաստանի եւ Արցախի ժողովրդին, հուսալով, որ բոլոր տեսակի կոնֆլիկտները կլուծվեն խաղաղ ճանապարհով։ We are praying for them for a Մենք աղոթում ենք կոնֆլիկտի խաղաղ կարգավորման համար, աղոթում ենք, որ Աստված մեր ժողովրդի հետ լինի եւ պաշտպանի մեր ժողովրդին։ Almighty Jesus takes puts their hand on them and protects them. Քաղաքաշինության, տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմնի մասնագետները ճանապարհային ոստիկանության ծառայողների հետ համատեղ շարունակել են ուժեղացված ու լայնածավալ հսկողություն իրականացնել մայրաքաղաքի կենտրոն եւ նոր քվարչական շրջաններում։ Տեսչական մարմնի կողմից կատարած վերահսկողության արդյունքում կանոնավոր երթուղիներում ուղևորափոխադրում իրականացնող տրանսպորտային միջոցներում հայտնաբերվել են միայն սահմանված քանակից ավելի ուղևորներով փոխադրումներ իրականացնելու դեպքեր։ Մարդատար տաքսի ավտոմոբիլներով ուղևորափոխադրում իրականացնող տրանսպորտային միջոցներում խախտումներ չեն հայտնաբերվել։ Հնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի եւ ոստիկանության տարբեր ստորաբաժանումների աշխատակիցներն այսօր Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանից Բոսայգիներում վերահսկել են, թե ինչպես են քաղաքացիները կատարում դիմակ կրելու առնվազն 1.5 մետր սոցիալական հեռավորություն պահպանելու, մարդկային կուտակումներ չառաջացնելու հակահամաճարակային կանոնների պահանջները։ Տեսչական մարմնի մասնագետների կողմից Բոսայգիներում կատարված մշտադիտարկումների արդյունքները փաստել են, որ խախտումներն ու թերություններ
ընկերներ նորեցոր պակասում են։ Մարտկային կուտակումներ չեն արձանագրվել, այնուամենայնիվ գրանցվել են դիմակը թերի կրելու դեպքեր։ Տեսուչների ցուցումով խախտումները նույն պահին վերացվել են։ Երևանում գործողային կազմակերպությունները, որտեղ խստացված ստուգումներ ու կրկնայցեր են իրականացրել սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի մասնագետները, շարունակում են հետևողականորեն բարելավել իրենց օբյեկտներում պարետի որոշումների պահանջները կատարելու ցուցանիշները։ Մայրաքաղաքում այսօր դիտարկված տնտեսվարողներից միայն մեկի մոտ են հայտնաբերվել խախտումներ։ Հանրային սննդի օբյեկտներից մեկում չեն ունեցել դիմակների համար նախատեսված փակ աղբաման, իսկ ախտահանման և ջերմաչափման մատյանները լրացված են եղել թերի։ Մարզերում ևս գրանցվել է բարվոք պատկեր։ Սննդի շղթայի բիզնես ոլորտում արձանագրված խախտումների հիման վրա այսօր հանրապետությունում կասեցվել է մոտ 1 տասնյակ կազմակերպության գործունեություն։ COVID-19-ով պայմանավորված սննդամթերքի տեսչական մարմնի հետևողական վերահսկողությունը հանրապետության ողջ տարածքում շարունակվելու է։ Բարձր միավորներ հավաքած, բայց բուչ ընդունված դիմորդների ծնողները այսօր ազգային ժողովում են եղել։ Հանդիպմանը մասնակցող դիմորդ Հայկ Բաբալյանի հայրը, Մասիս Բաբալյանը, նշել է, որ իրենք ընդունելության քննական կարգի հետ ծանոթացել են դեռ մայիսի 3-ին, իսկ այդ ժամանակ որևէ փոփոխություն չի եղել։ Հայտերը լրացվում են մայիսի 25-ից, իսկ նոր կարգն ուժի մեջ է մտել մայիսի 26-ից, սա կարգի խախտում է, ասել է նա։ Ծնողների խոսքով իրենք պարտավոր չեն կարևոր որոշումներն իմանալու համար հետևել նախարարի ուղիղ միացումներին։ Ազգային ժողով եկած ծնողները 87 դիմորդների ու նրանց ծնողների անունից պահանջել են տեղեր ավելացնել այն դիմորդների համար, ովքեր անցել են երկրորդ հայտով։ Մեզ համար անհրամապանական է, երբ որ ֆիքսում են, ուզում են լավ մասնագետներ ունենալ, ինչ է նշանակում, ուզում են լավ մասնագետներ ունենալ, այսինքն կարծում եմ, որպես 7 կեսով անցած դիմորդները անդրադառնալ չմտածեն, առաջինը ընդունվածներից իրենց է շնորհավորել և իրենց ծնողներին, բայց ինչ է նշանակում, 7 կես ստացած դիմորդը կարա դառնա լավ մասնագետ, իսկ 18 կամ 17 ու 75 ստացածը, որ երկրորդ հայտով է դրել, նա չի կարող տվյալ մասնագիտությամբ լավ մասնագետ դառնա։ Ոչ տրամաբանական է, ու գիտեք, եթե դա հայտարարեր այդ ոլորտից բացառապես շատ դեպքում մարդիկ հայտարարեր, ինչ որտեղ կասեն դես որ չի հասկանում, էլ ես ոլորտից կամ ես ոլորտի մեջ չկա։ Բայց ինչ է նշանակում ոլորտը ղեկավարող անձը, նախարարը, որի պաշտոնն է ղեկավարում այդ ոլորտը, նման բան է կարող։ Մենք էլ ասում ենք հակառակը, դուք նպաստում եք, որպեսզի հայոց պետականության մեջ պակասեն լավ մասնագետները, պակասեն լավ ապագա գիտնականները, պակասեն լավ ապագա որևիցե մասնագիտության բարձր որակավորում ունեցող մասնագետները, ու հաստատ մենք ենք ճիշտը, որովհետև անհրաժեշտական է, ես կարող եմ անդրադառնալ, բայց քանի որ գնալ եք, հիմա մենք նաև ամենակարևորը, ես ասում եմ, ամենակարևորը, մենք միայն մեր խնդիրները չենք ներկայացնում, մի տարբերություն, մի շարք ընդունենք շարժումների, որ խնդիրը ներկայացնում, որ կայս խնդիրը և այլ և այլ։ Մենք նաև արենք առաջարկություններ, թե այս խնդրին ինչպես լուծում կա։ Եվ պարոն Ակոբյան, ուրեմն տեսեք, ասում են առաջի հայտով բնական այս բոլոր, այս շարժման մասնակից դիմորդները, որ ոչ ոքի առաջի հայտով չի ուտում, բնական բան է, բայց մենք առաջարկում ենք, ասում ենք երբայր, առաջի հայտով ունենք մեկով, երկրորդ հայտով անցած ամենավերջին ցուցակի այդ ամենավերջին կողմ գտնվող գնահատականով անցածի հետ, նրա գնահատականի հետ համեմատում է, եթե նույնիսկ հավասար է ստացել, ինքը երկրորդին չի մասնակցել, երրորդի հետ է համեմատում, բայց եթե այդ ամենավերջինից բարձր է ստացել, այնքան տեղեր ավելացրեք, յուրաքանչյուր դիմորդի մասով եմ ասում, որպեսզի իր գնահատականով իրականում մրցակցություն տեղի ունենա, ինքը գիտելիքի շուրջ մրցակցություն։ ուսումնական տարում Արցախի բուհեր է ընդունվել 511 ուսանող։ Սեպտեմբերի 1-ից անկախ նրանից անվճար թե վճարովի համակարգ են ընդունվել, նրանք օգտվելու են նախագահ Հարությունյանի հռչակած ծրագրից։ Բարձրագույն կրթությունը պետական հովանավորությամբ են ստանալու նաև նրանք, ովքեր արդեն իսկ բակալավրիատի ուսանողներ են։
Կրթության, գիտության եւ մշակույթի նախարարությունը մշակում է հատուկ կարգ, համաձայն որի վճարովի համակարգում սովորողների վճարը փոխհատուցվելու է պետության կողմից։ Մենք նախատեսում ենք այս առաջի տարվա ընթացքում անցկացնել տարբեր ձևաչափերի մոնիտորինգներ, որպեսզի մեկ տարուց հետո կրթության մասին օրենքի, նոր օրենքի հաստատումից նաև հետո մենք ունենանք ավելի կատարելագործված կարգ։ Արցախի Պետական համալսարանում պատասխանում է նախագահի նախաձեռնության հարուցած հիմնական մտահոգությանը. արդյոք անվճար կրթությունը չի ազդելու ուսանողների առաջադիմությանը, բացասական իմաստով։ Անվճար սովորելու հնարավորություն հետագայում ունենալու են այն ուսանողները, ովքեր գրանցելու են բարձր առաջադիմություն, ինչն էլ նպաստելու է կրթության որակի շարունակական զարգացմանն ու որակի բարձրացմանը։ Անվճար կրթություն ստանալու իրավունքից օգտվելու են ոչ միայն բուհերի ուսանողները։ Դա վերաբերվելու է Շուշիի բոլոր բուհերի առաջի կուրսեցիների վարձավճարին, նաև Շուշիի տեխնոլոգիական համալսարանի եւ Արցախի պետական համալսարանի երկրորդ, երրորդ, չորրորդ կուրսեցիներին։ Նաև նախատեսում եք այդ նույն կարգը տարածել քոլեջների վրա, բայց ընդգրկվելու են դերևս Սայաթ Նովայ անվան երաշտական քոլեջը եւ Թամարա Քամալյանի անվան բժշկական քոլեջը։ Իսկ համագիստրատուրայի վճարովի համակարգ ընդունված ուսանողները պետական սուբսիդիա չեն ստանալու։ Օրինակ Արցախի պետական համալսարանի մագիստրատուրա ընդունվելու կարգի համաձայն ուսումնական տարվա սկզբին ռեկտորի նախագահությամբ ստեղծվում է ընդունող հանձնաժողով, մրցույթը անցկացվում երկու փուլով։ Այս ուսումնական տարում ընդունող հանձնաժողովը սահմանել է ՇԵՄ անվճար ուսուցման համակարգի համար 16 միջին որակական գնահատականը, իսկ վճարովի ուսուցման համակարգի համար 13 միջին որակական գնահատականը։ Համաձայն Արցախի պետական համալսարանի մագիստրատուրայի ընդունելության կարգի, այլ համալսարանի դիմորդները կարող են մասնակցել միայն վճարովի համակարգի համար նախատեսված մրցույթին, այսինքն կսովորեն վճարովի։ Եթե բակալավրիատի ուսանողները նույն մասնագիտությամբ են շարունակում մագիստրատուրան, հնարավորություն ունեն անվճար ուսուցման համակարգում սովորելու։ Նոր կարգը մշակելու ընթացքում Արցախի կրթության, գիտության և մշակույթի նախարարությունը համագործակցում է բուհերի հետ։ Կարգը արդեն պատրաստ է և մենք նախատեսում ենք մոտ օրերս ուղարկել բոլոր մեր բուհերի ռեկտորներին և քոլեջների տնօրեններին, որպեսզի իրանք մանրամասն ուսումնասիրեն, ներկայացնեն իրենց առաջարկությունները, դիտողությունները, որոնք նորից ուսումնասիրվելու են մեր կողմից, իհարկե բոլորը անց են կացվելու քննարկումներ, քանի որ դա բազմապուլ գործընթաց է և պահանջում է խիստ և ճիշտ մոտեցում։ Հայաստանի Հանրապետության բուհերում սովորող արցախցի ուսանողների պարագայում անվճար ուսուցման ծրագիրը կգործի մասնակի։ Անվճար ուսման հնարավորություն կունենա միայն այն ուսանողները, որոնց ընտրած մասնագիտությունները արցախի բուհերի կողմից առաջարկվող ցանկերում չկան։ Սևանա լճի ծաղկման փաստը խոսում է ջրի որակի վատթարացման մասին, ինչը վերջին տարիներին գնալով խորանում է։ Բնականաբար կլիմայական գործոնը այստեղ մեծ նշանակություն ուներ, այս տարվա մի փոքր ավելի սառը եղանակները նպաստեցին, որպեսզի լճում ընթացող ծաղկման երևույթները ավելի քիչ դրսևորվեն և ավելի մեղմ լինեն։ Ըստ ծաղկման դասակարգման այս տարի ևս նախորդ տարվապես համարվում է ինտենսիվ ծաղկում։ Սևանա լճում նավի վրա հրավիրված ասուլիսին ասել է հիդրոլոգիայի և ձկնապուծության ինստիտուտի տնօրեն Էվելինա Ղուկասյանը։ Էվելինա Ղուկասյանը նշել է, որ ջրիմուռների ծաղկումից հետո խնդիրը չի վերանում։ Ըստ նրա, դրանք խլում են լճի հատակային շերտերի թթվածինը, որի պատճառով վատ կենսապայմաններ են ստեղծվում հիդրոբիոնտների համար։ Օրգանական աղտոտվածությունը նպաստում է նաև խեցգետինների մոտ հիվանդությունների տարածմանը։ Նա հիշեցրել է, որ վերջին տարիներին խեցգետնի պաշարները կտրուկ նվազել են, ինչը ևս օրգանական աղտոտվածության հետևանք է։ Պետք է ասեմ, որ հենց ծաղկման փաստը ինքը խոսում է ջրի որակի վատացման մասին, ինչը վերջին տարիներին գնալով խորանում է։ Բնականաբար կլիմայական գործոնը այստեղ նույնպես մեծ նշանակություն ուներ, այս տարվա մի փոքր ավելի սառը եղանակները նպաստեցին, որպեսզի լճում ընթացող ծաղկման երևույթները ավելի քիչ դրսևորվեն և ավելի մեղմ լինեն, թեպետ ըստ դասակարգման ծաղկման նախորդ տարվա նման համարվում է ինտենսիվ ծաղկում։ Գոյություն ունի դասակարգման 4 աստիճան՝ թույլ, միջին, ինտենսիվ և հիպեր ծաղկում։ Բարեբախտաբար մենք դեռ չենք ասել վերջին թույլին։ Այս տարի բավականին թույլ է ընթանում ծաղկման գործընթացը, սակայն դա չի նշանակում, որ գործոնները, որոնք ծնում էին այդ ծաղկման երևույթները, հաղթահարված են
եւ բավական է եւս մի քանի թեթեւ շեղումներ իրավիճակից ծախման փաստը ավելի կխորանա։ Այսօր կառավարության կողմից շատ խիստ եւ շատ հրատապ հանձնարարականներ է տված, ձեռնարկենք բոլոր միջոցառումները, ներկայացնենք բոլոր ծրագրերը, թե ինչ պետք է անենք, որպեսզի եկող տարի կամ կանաչած հատված չունենան կամ շատ քիչ լինի։ Դա մասնավորապես մեր մասով վերաբերվում է անտառապատ տարածքներին, որը որ արդեն ջրածածկ է, արդեն ճահճապատ տարածքների մաքրման մասով, ինչպես նաև կեղտաջրերի դեպի Սևանալիճ և Գետեր հոսելու մաքրման մեխանիզմները ներդնելու մասով։ Հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության անչափահասների հանցավորության եւ ընտանիքում բռնության կանխարգելման վարչությունում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Կոտայքի մարզում բնակվող մի տղամարդ հուլիսի 9-ին Արարատի մարզի ծննդատներից մեկից որթեգրելու նպատակով նորածին աղջնակ է $1,500 գնել։ Տեղեկությունների իրացման միջոցառումներին ներգրավվեցին ոստիկանության Կոտայքի եւ Արարատի մարզային վարչության, ինչպես եւ Հրազդանի բաժնի ծառայողները։ Համատեղ աշխատանքի արդյունքում պարզվեց, որ մարդը ընդհանուր ծանոթի միջոցով համաձայնությանը եկել Արարատի մարզում բնակվող մի կնոջ հետ, որը հուլիսին ին ծննդաբերել է։ Ծննդաբերությունից հետո նրանք կեղծ տեղեկություններ են ներկայացրել քաղաքացիական կացության ակտերի գրանցման վեդի քաղաքի գրասենյակ, ինչի հիման վրա երեխային տրվել է կենսաբանական հայր չհանդիսացող տղամարդու ազգանունը։ Պարզվել է նաև, որ տղամարդը երեխայի մորը մի քանի տասնյակ հազար դրամ է տվել, խոստանալով, որ հետագայում էլի փող կտա։ Դեպքի այլ հանգամանքներ քննությամբ պարզվում են։ Ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժնում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Գառնի գյուղի 39-ամյա մի բնակիչ նույն գյուղի Բանավան թաղամասի գործարաններից մեկի հարևանությամբ աճեցնում, օգտագործում եւ պահում է թմրամիջոց ու ապօրինի զենք։ Ոստիկանության Կոտայքի բաժնում հարուցվեց քրեական գործ։ Հուլիսի 23-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի ու Կոտայքի մարզային վարչությունների, Քանաքեր Զեյթունի եւ Կոտայքի բաժինների ծառայողները հարուցված քրեական գործի շրջանակ Գառնի գյուղի Բանավան թաղամասի գործարաններից մեկի հարևանությամբ գտնվող հողամասում խուզարկություն կատարեցին։ Հայտնաբերվեցին կանեփի 12 թուփ, 2 կիսաչորացված թուփ, մարիխուանայի նմանվող զանգված ինքնաձիգի 21 փամփուշտ, Կալաշնիկովի ինքնաձիգ խլացուցիչով եւ 5.45 մմ տրամաչափի 23 փամփուշտով լիսկավորված փամփշտատուփ։ Հայտնաբերվածն ուղարկվել է փորձաքննության, դեպքի հանգամանքները հարուցված քրեական գործի շրջանակներում ձեռնարկված միջոցառումներով պարզվում են։ Հունիսի 11-ին ոստիկանության Իջևանի բաժին դիմաց քաղաքացին հայտնում էր, որ գիշերը Ախուրյան փողոցի շենքերից մեկի բակում փախցրել են իր ՎԱԶ 2121 ուրբան մակնիշի մեքենան։ Ոստիկանության Իջևանի բաժնի ծառայողները հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ ձեռնարկեցին անհրաժեշտ միջոցառումներ։ Շուտով պարզվեց, որ մեքենան գտնվում է Իջևանի Կուժ աղբյուր կոչվող տարածքում։ Իրավապահները նշված վայրում հայտնաբերեցին մեքենան վթարված վիճակում։ Փաստի արդիվ հարուցվեց քրեական գործ, ոստիկանները շարունակեցին միջոցառումները հանցագործությունը կատարած անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Զննվեց դեպքի վայրը, մեքենայի սրահից վերցվեցին մատնադրոշման հետքեր։ Ոստիկանների աշխատանքը արդյունք տվեց որոշ ժամանակ անց։ Հուլիսի 27-ին մեքենան առևանգելու կասկածանքով ոստիկանության Իջևանի բաժին բերման ենթարկվեց Գեղարքունիքի մարզի Գեղամասար գյուղի նախկինում մի քանի անգամ դատապարտված 37-ամյա մի բնակիչ։ Նախոստովանելը կատարածը, բերման ենթարկվածը ներկայացվել է քնչական մարմնին ու ձերբակալվել։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հուլիսի 26-ին ժամը 23:29-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ Մոլդովական փողոցի 36 շենքի առաջին հարկի բնակարանի պատուհանի ճաղավանդակը կոտրում են։ Անմիջապես նշված հասցեին մեկնել ոստիկանության Նոր-Նորքի բաժնի ծառայողները։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել էր հանցագործության գործիք լինգը, որով փորձել էին կոտրել ճաղավանդակը։ Հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ համապատասխան միջոցառումներ ձեռնարկվեցին։ Հուլիսի 28-ին Նոր-Նորքի քրեական հետախույզները բնակարանային գողության փորձը կատարելու կասկածանքով Ջրվեժի Բանավան թաղամասից Նոր-Նորքի բաժին բերման ենթարկեցին 36-ամյա մի տղամարդու, նա տվել է խոստովանական բացատրություն։ Տղամարդը ձերբակալվել է, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հուլիսի լույս 29-ի գիշերը քրեական ոստիկանության գլխավոր վարչության եւ Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի ծառայողների ուղեկցությամբ Աթենքից Երևան տեղափոխվեց 2017 թվականի փետրվարից ոստիկանության Կումայրիի բաժնի կողմից իշխանության ներկայացու
սուրճի նկատմամբ բռնություն գործադրելու մեղադրանքով հետախուզվող 27-ամյա մի երիտասարդ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել էր, որ հետախուզվողը թաքնվում է Աթենքում, որտեղ եւ հայտնաբերվել էր տեղի իրավապահների եւ Հայաստանի ոստիկանության համագործակցության արդյունքում։ Երիտասարդը ձերբակալվել է։ Հուլիսի 27-ին ոստիկանության Արտաշատի բաժնում հաղորդում ստացվեց, որ Արևշատ գյուղում կրակոցներ են հնչել։ Ահազանգին արագարձագանքած օպերատիվ խումբը տեղում իրականացրած հետախուզական միջոցառումների արդյունքում պարզեց, որ հարևանների միջև վիճաբանություն է տեղի ունեցել։ Նախնական տվյալներով մեկի կովը մտել է մյուսի հողամաս ու փչացրել բերքը, ինչն էլ դարձել է վեճի առիթ։ Պարզաբանումների ընթացքում մասնակիցներից մեկը տնից վերցրել է ապուրինի հրացանն ու կրակոցներ արձակել։ 46-ամյա տղամարդը հայտնաբերվել ու բերմանը ենթարկվել ոստիկանության Արտաշատի բաժին։ Հայտնաբերվել է նաև նրա հանգուցյալ պապում պատկանած գործարանային համարով հրացանը, որն ուղարկվել է փորձաքննության։ Դեպքի հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 24-ին ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություններ ստացան, որ Երևանում բնակվող 24-ամյա մի երիտասարդ թմրամիջոց է պահում, աճեցնում և օգտագործում։ Նրա տան բակում ոստիկանները հայտնաբերեցին կանեփի թփեր ու նույն բույսի ցողուններ, որոնք արգրավվեցին։ Երիտասարդը բերման ենթարկվեց Մարաշի բաժանմունք։ Նրա հայտնածով հայտնաբերված թմրանյութը նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։